նիշչի հասկանալով են քննադատները։ Երբեմն պատվերով են քննադատում։ Արդեն հաջողությունները դանդաղ, բայց արդեն կա։ Ես վստահ եմ, դուք սկսած այս տարվա վերջից և հաջորդ տարի ընդհանրապես դուք այդ չորշաբելի արդյունքները կտեսնեք։ Չնայած ռուսական, ռուսաստանյան այսպես շրջափակմանը արևմուտքի կողմից, այդ վիճակից դուրս են գալու և նույն այդ շուկայի պատմությունը, որ մենք անում ենք, ամբողջ աշխարհում գիտեք ինչ, բոլոր քաղաքական գործընթացներն շուկայի գրավման խնդիրներ ունեն, ի վերջո։ Եվ այն մեծ տարածքը, որ քանդեցին, դա մեծ շուկա էր, մոտ 300 միլիոն անոնց, քանդեցին հենց դրա համար։ Քանդողներն էլ են հայտնի, իմ դիրքորոշումն էլ դուք գիտեք, ես 2000 թվին էր, որ մտանք Եվրոպայ, մի հատ պատգամավորն էի, որ կողմ չկվերկեցի այդ որոշման, և ասեցի, որ առաջիկա 15 տարին մենք եվրոպական վատ բաներ ենք վերցնել, 4-ը ամենավատ բաները, և այդ 4-ը ամենավատ բաները մի քանի կարգ մեր մոտ ավելացել են։ Ֆորոնք է։ Դուք բոլորդ եմ գիտեք, աղանդավորությունը, օրլկությունը, այդ հաշիշամոլությունն ու թմրամոլությունը, այդ գունավոր ուրեմն բաները, դրանք ամեն մի քանի կարգ բարձացել են։ Տնտեսությունը ավերվել է, այսինքն եթե մենք 16 տարի չկործնեինք այդ ճանապարհը բռնելու փողը, 16 տարվա մեջ 2007 թվից մինչև 2013 թիվը մեր ազգաբնակչությունը համարյա 1 միլիոնով լրացուցիչ պակասել է, 850-900,000 որ 100%-ով պակասել է, այն ժամանակ տենց օլիգարխիաներ չկային, սենց բաներ չկային, այն ժամանակ հետ տնտեսությունը տենց ավերված չէ, դա կարելի է 16 տարի անել, բայց ասում են ինչպես, ասում են ավելի լավ առուշ, քան երբեք։ Ես ես խոստանում եմ, որ մեր քաղաքական իշխանությունը վերջապես այդ բացին հասունացել է, և ես նոր վարչապետներ անձամբից հույսեր են հաշտիճում։ Եթե Տիգրան Սարգսյանի բանի ժամանակ, եթե ինչ Հովիկ Աբրամյանի ժամանակ, մենք լսում ենք հուսադրող ամպագորգոր հայտարարություններ, և մեկ երկու ամիս հետո հետևում են հուսախաբ հանող գործողություններ, բառիս ամենաուղղակի և լայն իմաստով։ Ոչ մի բան չփոխվեց դրական մեծ հաշվի անշանը։ Ես ես մեկի հետ հույսեր կապում եմ, որովհետև գիտեք ինչ կա, առանց հույսեր լապը չի լինի։ Մենք ուր ենք արդեն հասել, մենք հասել ենք այն եզրակիցը, որ անդունդի եսպես ասած շեղքով երեսով քայլում ենք, և հերիքա մի հատ ուժեղ քաղաքական խամի, և մենք կարող ենք եզրից ցած գնալ։ Ես չեմ ուզում, որ մի 15 տարի այն ինչ որ տեղի է ունեցել ժողովրդաբերական առումով մեր երկրում, 25 տարվա, ես մասնագիտությամբ դեմոգրաֆի եմ նաև, և դիտեմ դա ինչ կան է, դուք վերցրեք այդ տարիներով նայեք այդ տարբերությունը, երբ որ մենք մահացությունը 6 պրոմիլ էր ընդամենը, 20-22 պրոմիլ մենք արը, բան ունենք և ծնունդ ունենք և 15 պրոմիլ աճ ունենք, մենք հիմա բացարձակ թվերով մահացողների թիվը 7-8000-ով ավել է, դեր մեր ժողովրդի քանակը կիսվել է։ Այն ժամանակ մեռնում էր 22000 մարդ տարեկան վիճակ, 1000 մարդուց 22-ն էր մահանում, հիմա 1000 մարդուց մեռնում է 29-ն։ Այն ժամանակ 1000 մարդուց բան էր անում, ծնվում էր 20 պրոմիլներով ասեմ, լավ, կամ բացարձակ թվերով ասեմ, մեր ժամանակ ծնվում էր 82-84 մարդ Հայաստանը, իսկ հիմա ծնվում է 35, ես վերջերս մի քանի 2000 թվից հետո բարձրացավ 42-ը կես հասավ, հետո սկսեց նմազել նորից այդ թիվը, դրա համար մեր դպրոցները կիսվեցին, մեզ ինչ կլինի տեղի ունենա, եթե մենք կյանքում հասարակական, քաղաքական, տնտեսական, այսպես ասած, բռնկումներ չլինեն։ Նայեք այդ հոսքը, դինամիկը, 15 տարի հետո մենք ստիպված պետք է լինենք այս 12 տարեկան երեխեքին ավտոմատ բաժանենք, մեր աղջիկերին ներգրավենք բանը, և այդ դինամիկայով կիջնենք 800-900,000-ի 15 տարի հետո, եթե այդ դինամիկան շարունակվի։